Duet. Այսա մերգը կգերազանցի ժուրիի սպասելիքները։ Ոչ միայն գեղեցիկ երգերով, այլև հետաքրքիր անակնկալով։ Իսկ երգերը կհիշեցնեն սիրված ֆիլմերի ու սերիալների մասին։ Երբ ձայնը լսեցի միկրոֆոնը, ինձ թվաց պարզապես միկրոֆոնը ընկնում էր ֆրեժի ձեռքից, բայց այնուամենայնիվ փաստորեն վերջում եմ ես հասկացել ընդամենը, որ դու վնասվածք ունես։ Կապը շատ հարազատ բան էր եւ չէ 2.5 տարի այդ վիճակի մեջ ոչքից առաջ ամբողջ սերիալը եկավ։ Վերջում էլ համբուվեցիք, բայց ուզում հասկանամ ընկերական թե բեմադրական։ Ես էլ եմ շակաղվել։ Ասա, որ քեզից լավ էր երգում։ Նայ, չի մարսե, նայ։ Duet. Մրցութային երրորդ համերգ։ Այսօր ժամը 19:20-ին Շենթի եթերում։ Թողացի արավոտը ջան։ Քեզ համար ջան։